Բարև բոլորին, այսօր ես կխաղամ Minecraft գոյատևում 2-ը։ Անցած սերիան Minecraft գոյատևում 1-ն էր եւ ես ասացի, որ այսօր դուք կսարքեմ։ Ոնց որ հիշում եք, ես անցած սերիայում Mystic Pet-ի հավաքե, հիմի Pet-ը դուք կսարքեմ։ Չէ՞ց ավելի լավ սկսպես գնեմ քար հավաքեմ, որ քարն էլ է պետք գալ տան համար։ Ու ինչ է զոմբիներն վարվում, ստեղ ինչ ասես կա զոմբի ջիլ է կա, լավ ոչ սաղտում, արա Մուրացլի սրա մասին սկսպոնի մերը շատ լավա, շատ մեզ ինչ պետք անում, չես լավ հինը հինց ընդեղը մերը ես, ու ոնց որ տեն մեկ ես երբ որ մերնում եմ իմ վեշեր չեն կորում, ես տենց եմ արե որ մի քիչ չես լին խաղալը, որ նկալ մեզ չգտնեմ ու գնեմ լավ այն մեջ։ Բայց սուր է կա, այն ինչ մանում, լավ ես աստիլիկ քարկա, ստեղից քարկա հավաքեմ, գնեմ տունս կսարքեմ, դե ես միր ծապում գնենք, չէ։ Ինչև ես գիրկի ճարտվելը պետք է քանդը, ու ոնց տեն մեկ իմ կլունգը, ես իմ ինչ ձևիա, ես բան էի քաշե, մորդր էի քաշե, որ ուշ ձևա անում, են է մի բան էտ մորդի նկարի տակ ու լրի ուրիշ բան էր, էտի էտ մորդը ավտոներ էր բան անում, դնում Minecraft-ի մեջ, ես է քաշեցի եսը, լմի ապը դնամ ինչ կալնի, ստե եթե տեսնակ ինչ-որ անձավ բան է շատ կա մոդով քաշած, բայց դա չկա, այստեղ լիքն է, ես թրերն ա, եսի փետի, ու լավ ես ես թրերը, կլունգները, նետը, կարելի նմանը, ու ստեղ, հա, ես բանը ձկանկարտն է, շիտ է, ձկանկարտը պիստոլ է դտարը, քարտեզներն է, ես իմ իմ զինվորական քարտեզների նման է, հա մեկ է ինդերպյորն էլ բանը, որ սնայպերսկի վինտով կայատարը, ասլի ալցով պետք է չավակին, բայց դե հավակին, մայլ թուլի, աչկա շատը, լավ է հինց պետք լիկ հավակին կարոմի ավելի կարվորը, ես ասել էի այս սերիայում պետք է վիժվանյա չխաղայ, պետք է խաղայ սերվերում կամ աղբորս հետ, բայց հաջորդին երևի, համար չեր աղբորս հետ, բայց վաղը էլի ա վիդյո դուս գալու, կարող այսօր է դուս գա վիդյո, ինչքան քարում եմ, շատ քիչ, ինչ հայի քարում, սրանք դասավորում, հին այն բանը վեստակ ընդեղ, ես ուրիշ բանը, այն ժամանակ երկու տարիա
Ուրիշ վերսայով էի խաղում, այդ վերսայի մեջ բան էին, ոչխարները հազարց մեկ էր լինում, ցոր հենց մանավանդ սարքելուց, որ բլմահճակալ չես սարքելու, ոչխար չկա համարյա, հազարց մի տեղը, հետո հենց որ մահճակալ սարքեր պրծար, ոչխարները կամաց կամաց շատանում, բայց էլի շատ քիչ է, մի ես այդ բանի, որ տենց հայաղը ոչխարները շատ քիչ էին, հենց ես ոչխարը տենում կամ սպանում էի կամ է տանում էի ֆերմ էի սարքում ոչխարի, մի դրանից հենց ոչխարը տենում ստեղ, ուզում եմ կամ սպանեմ կամ է տանեմ բանանեմ, ուծեմ բանանեմ. Բայց մի էլ դեռ չեմ անում, մի տուն սարքեմ, վկայնի, այդ մեզ սնդուկ կա պետք, ուր է սնդուկ, այս, մի հատ սրանից, մի հատ է սրանից, ինչուր, այո, կողը մի հատ էլ լին, չէ մի հատ հերիքը մի ավելի չմա, որ լավ կարվր չի, մի ես բան կանեմ, տունը կսարկեմ, համերը չորս տակ պետք ունենում ես մի, տեկ, սի չորորդն է, հիցուն եկա, հիցուն եկա, լավ, որ այս ինչ օրեցի է արա, թու, սմեի բուշ զևան է իմ բան, այստը լավ, կատին սարքեմ գնամ, ծնդուկները ուր են, ավելը ող մի կնեմ, այս այս առագարակ պետք է սարքեմ ամեն շուրտ, ահը, հալավը չեմ դասավորում, շուրտ կնեմ, կնեմ բրսատ կիչ ամունը կնեմ իրվի, մինչը վիզը վերջանալը, ինձ սան բիրոզը է պետ, կամ են ուղակի բիրոզը է պետ, երվ փոքր տուն սարքեմ, թե մեծ, փոքր մեծ ինչ ման, մենակով ասեմ ես, ինձ մի ստակ լ ավել, բիրոզա պետք կա, ու լիքը քար, բլիժն չէ քար, ողնի բան կանեմ, ես այս կանը կհավակեմ, որ տունը սարքեմ, սեց բիրյոզայվ ես համերամիշ չենց, որ խաղում եմ, սերվերմ է, ես տները բիրյոզայից եմ սարքում, գոնե մի բան բիրյոզայից լինում է տան մեջ, սկայ բլոգում է, հմի կանեմ ես եվ բիրյոզայից սկաս շարունակում ենք վիտյոն ու ոնց որ տեն մեկ ես արդեն երկուստակ ձերվա եմ ավաք է, բան, բիրյոզը, բիրյոզը, ու իմ կարից կացնը չարջով են ժամնակ, երբ որ մենում էր երկու հատ, երկուստակի ամավելի, լավ մի ես կսարքեմ ես տունը, սրանք հետո կտանգին, դը չէ ես պետք ծարը, կանք դը կտավակել է, միպը տերը պոխում, ստեր,
Der. Wo ist der? Eine Kiste. Wasser. Ja. Oder war ich mal knimm? Ich kann den spawnen. Zombie-Mobby. Im Skinner, das ist der hier. Im Skinner waren ich Creeper Skinner. Bei Zeta wurde ich Xbox Card Server im Skinner. Darauf war Jarvi Gorovic Skinner. Ich habe mich Porsche Tamar nehmen, Chica. Bei 20 Gorovic. Die Chemischen. Ein paar Tage. Drei Viktorini. Sterbe. Bitte so mich nicht Eis koch mit. Beste. Es kommt da wirklich halt mal da. Dann komme ich zur Batis. So durch Bett gewinnen und lässt mich die Zölle rausgehen. Dann ist es ziemlich schlimm. Ich ziehe mal auf das Bett. Mecke, Licke, Belüschnik. Kamen Sarkin. Kamen Ismin. Karlit, Kerpin, Lunan, Charlie Patelit. Transit, Stress, Pancake. Bola. Aber wir haben es gemis Bola Sarkin. Terrupurin, Flavi. Terrupurin. Bola ist wieder so ein Netz im Sarkin. Mir ist das ein Signal. Und so waren wir. Salik, Salik, Salik. Das macht ja keine Sonne, sondern du der Rapport nicht so schlecht. Ja, immer ist du das ganz bisschen Poker, aber hin zur Haram, schau nur, gib mir das, bitte kann mir das nicht mehr tun, ne? Du ne, Gore oder Spanisch, sag ich, Kim. Stop dann in chef pole sarkin pertinem ich schau nach mein video was denn mit andere vakalis der ist drillen ist will nicht git für dann kommen oh ich mit tu rapid stehst mir diesen bit switch das ist paar game stehst Würde. Wie geht es dir? Und wie geht es dir? Na, bitte kann, bat, dann sag ich mal, sag ich, das ist halt, Sitten im Tere. Sie sind. Genau, sie haben was auf der Kelly. Aber sie sind. Ich glaube, es ist dieser Bildschirm. Ist das oder? So, sie genau, sie hat einen Nachschlag.
Ռաս չուրնի, ախավոր ձևի խանգարմը։ Սանա պերիկ։ Դեմ կան ետո։ Ստասնոտ երկու արտել, մեր որը երկը տեղավ։ Դեմ կսան հինգ։ Մեկ։ Երկու, երկ, չորս, մի 25 լավը, ինձ ածուխի լա պետք, գնամ տուն շուտ կարից կլունգա պետք, ամենչ պետք, իսի է մի բլոկ պետք է պարսասվի, ամենչ աս պետք է, սուտ հատ ապսասվի մի վեցնամի, Սարքեմ, կարձ գլում եմ սարքում ու գնում եմ բանի, հետևից կարի, ուր է գլում է, այսը, ստուրն եմ դնում, սպետերը, ստենչ որ մինում է, չէ սխալ պանել, Այսինց, ստեղ, Եսի հետո իսկ ասեմ ինչ համարը։ Երևի այս կանով վերջասն եմ, այս կանով վերջասն եմ իմ վիդյոն ու երևի հաջորդ վիդյոն էլ նի Minecraft գոյատևում ու երորդը, իսի առաջնեղը վերգորդը, իսի այ երորդը։ Իմ վիդյոն վերջացավ, իմ աննպում հայեր, ու ոնց վրա ասնում են, դրեք լայքեր ու բաժանորդագրվեք իմ ալիքին, աջոքք։